Ընդդիմադիր ելքխմբակցությունը որոշել է նախագահի թեկնածու առաջադրել։ Պատգամավոր հանրապետություն կուսակցության անդամ տարիներ շարունակ իրավապաշտպան գործունեություն ծավալած Արտակ Զեյնալյանին։ Խմբակցության ղեկավար Նիկոլ Փաշինյանն իրենց որոշումն այսպես բացատրեց. Չեն պատրաստվում համակերպվել քաղաքական ստատուս քվոյի հետ։ Խնդիրն այն չէ, ոչ միայն այն չէ, այլ մեր առաջադրած թեկնածուն ի վերջո կընտրվի հանրապետության նախագահ կամ վարչապետ, թե չի ընտրվի, խնդիրը բոլորովին ուրիշի։ Ինչու է Մոնմարությանը ազգային ժողովի նախագահ չընտրվեց, մի պարզ պատճառով, որովհետև Հայաստանի հանրապետության քաղաքացիները ձայն են տվել մեծամասնությամբ ընտրակաշարքով այնպիսի պատգամավորների, որոնք դեմ են քվեարկել այդ Մոնմարությանին և կողմ են քվեարկել Արա Պապլոյանին։ Մենք մարդկանց ուզում ենք ցույց տալ, որ եթե իրենք այլ կերպ քվեարկեին, խորհրդարանական քվեարկությունները կունենային այլ պատկեր։ Սա է մեր հիմնական ուղերձը։ Մենք չենք պատրաստվում ուղղակի համակերպել քաղաքական ստատուս քվոյի հետ։ Նախագահին ընտրելու է ազգային ժողովը 7 տարի ժամկետով։ Նախագահ կդառնա այն թեկնածուն, որին կհաջողվի ստանալ պատգամավորների ընդհանուր թվի ձայների 3/4, այսինքն 105-ից առնվազն 79-ի ձայները։ Եթե հանրապետության նախագահ չընտրվի, անցկացվելու է ընտրության երկրորդ, նույնիսկ երրորդ փուլ, բայց ընտրություններից առաջ դեռ առաջադրման գործընթաց կա։ Այս դեպքում նույնպես շեմ է սահմանված, նախագահի թեկնածուին պետք է առաջադրեն առնվազն 27 պատգամավորներ, ուստի 9 հոգանոց ելքին այս գործում աջակցություն է պետք։ Նիկոլ Փաշինյանն ասաց, դիմելու է խորհրդարանի ընդդիմադիր ամենամեծ 31 հոգանոց Ծառուկյան խմբակցությանը, Զեյնալյանի թեկնածության առաջադրման հարցով խորհրդակցություններ անցկացնելու համար։ Մենք հույս ունենք, որ Ծառուկյան Դաշինքի գործընկերները կպաշտպանեն այս դիրքորոշումը։ Մեր խմբակցությունում եւ որ համապատասխան քննարկումը տեղի կունենա, մենք մեր դիրքորոշման մասին կհրապարակենք։ Իսկ դուք առանձին թեկնածուով հանդես գալու ծրագրերն եք, որ դուք ունենաք։ Մենք առայժմ մեր օրակարգում նման հարց չենք ներառել եւ չենք քննարկել, երբ որ կներառենք կամ չենք ներառել եւ կքննարկենք առհասարակ նման ձևակերպումների հետ կապված մեր մոտեցումները, մենք բնականաբար եւս կհրապարակենք։ Իշխանական կոալիցիայի անդամ դաշնակցություն խմբակցության քարտուղար Աղվան Վարդանյանը, նկատի ունենալով նախագահի պաշտոնում Զեյնալյանի ընտրությունն, ասաց. «Ելքի նախաձեռնությունը չի կարող հաջողությամբ պսակվել»։ Հանակցությունները թող հաջողությամբ ավարտվեն Հրոնց Առոկյան, Առոկյան Դաշին կուսակցության հետ, բայց եթե դուք տեղյակ եք, սահմանադրությունը ունի որոշակի պահանջներ նախագահի ընտրության հետ կապված, եթե չեմ սխալվում, առաջի քվեարկության ժամանակ ձայների 3/4, այնուհետև աստիճանաբար իջնում է։ Բայց իրենց իրավունքն է, ակնհայտ է, որ այդ նախաձեռնությունները չեն կարող վերջինաշու հաջողության հասնել, բայց քաղաքական պայքարը ներկայացում է, թող առաջադրեն։ Դաշնակցությունն ըստ Վարդանյանի հանրապետության նախագահի թեկնածության հարց չի քննարկել, որքան տեղյակ եմ, ասաց պատգամավորը, հանրապետականը նույնպես։ Բացառեց, սակայն, որ առաջադրվելու դեպքում իշխող կոալիցիան կարող է պաշտպանել Արտակ Զեյնալյանի թեկնածությունը։ Որտեւ եթե կա քաղաքական մեծամասնություն եւ կոալիցիոն համաձայնագիր, իսկ այդ համաձայնագիրը առաջիկա 5 տարիների համար է գործում, միշտ վստահ եղեք, որ մենք եւ մեր գործընկեր կուսակցությունը կգտնենք համապատասխան թեկնածու, որը ծավալարի այդ պաշտոնի ներկայացող պահանջները ավելի քան պարոն Զեյնալյանը։ Նիկոլ Փաշինյանից հետաքրքրվեցի, եթե այնուամենայնիվ իշխանությունը որոշի ելքին զիջել այդ պաշտոնը, ինչպես են պատկերացնում ընդդիմադիր նախագահի աշխատանքը, եթե երկրի ղեկը հանրապետականի ձեռքում լինի, այդ դեպքում ընդդիմադիր ելքին արդյոք չեն մեղադրի իշխանության մաս դառնալու մեջ։ Հանրապետության նախագահը նոր սահմանադրության տեքստով պետք է իրականացնի ամբողջ քաղաքական համակարգի եւ մասնավորապես իշխող քաղաքական համակարգի հակակշռի դերը, որպեսզի ապահովի սահմանադրության կիրարկումը եւ այսպես ասած քաղաքական հավասար դաշտի ապահովումը։ Այս սահմանադրությամբ հանրապետության նախագահ ոչ միայն կառավարության հետ այսպես ասած թիմային կապեր չունի, այլև իր գործառույթը հենց անհրաժեշտության դեպքում հակակշռելն է կառավարությանը եւ խորհրդարանական մեծամասնությանը, որ այդ դերի համար Արտակ Զեյնալյանը իրոք շատ հարմար թեկնածու է։ Նախագահի հերթական ընտրությունը սահմանադրության համաձայն անցկացվում է հանրապետության նախագահի լիազորությունների ավարտից ոչ շուտ, քան 40 եւ ոչ ուշ, քան 30 օր առաջ։ Սերժ Սարգսյանի լիազորություններն ավարտվում են ապրիլի 9-ին։
Դա նշանակում է, որ խորհրդարանն ամենայն հավանականությամբ նոր նախագահ կընտրի փետրվարի վերջին կամ մարտի սկզբին։ Անվերապահորեն կատարել սահմանադրության պահանջները։